Մեր երկրում հրեշավոր սպանությունը մոր ու զավակների ինձ ցնցեցին ինչպես ամեն հայի ամբողջ աշխարհում։ Սա բացառիկ անասնական դեպք է։ Ու կարծում եմ միակը չեմ, որ անմիջապես նկատեցին նմանություն Ավետիսյանների տան սպանդի հետ։ Ու բացի դրանից, իմ ուշադրությունից ես ամբողջ օրը չի վրիպում են, որ են ամբողջ տեղեկատվությունը, որ գալիս է մեզ և բանի, պետական աղբյուրներից, ոչ թե դեսիս դենիս բամբասանք։ Իմ մոտ այդ պատկերը տրամաբանորեն չի կապվում։ Ես ծնվել եմ սցենարիստի ընտանիքում։ Ինքս 10-ից ավել գիրք ունեմ հրատարակած ու մի երկու տասնյակ նախագիծ կիսատ պրատ, եթե ոչ հազարավոր, հարյուրավոր պատմվածք եմ գրել, ու դա մասնագիտական բանը, երբ որ սցենար ես գրում, պատմվածք ես գրում, պետք է իրական կյանքի ռիթմի հետ համընկնի, անգամ ռուսերեն ասում են ռասկադրովկա, այսինքն պատմածդ պետք է կարողանաս ինչ-որ կերպ գլխումդ ռասկադրովկա անել ու տեսնես որտեղ է ռիթմից ընկնում, որտեղ է ֆալշ, որտեղ ընթերցողդ հանդիսատեսդ, որը սովոր է կյանքին, այդ ռիթմից ընկավ, անմիջապես տեսնելու, մի խոսքով սա մասնագիտական խնդիր է, այս տեսնելը պատմության մեջ լիքը բան չի բռնում իրար հետ ու ռիթմից գցում է այդ պատմությունը, տենց չի կարա լինի, ոնց որ Ավետիսյանների դեպքում։ Հրավիրեք մեր մեծ վարպետներին, խնդրեք թող մի քանի հոգով, մի 5-6, 10 հոգով հավաքվեն նստել իրար հետ, օրինակ Վարամ Սահակյանը, Վարդան Պետրոսյանը, Թուխածյան Հրանտը, Ստանիսլավսկու դրամատիկականի կամերային, մյուս թատրոնների ռեժիսորները, դրամատուրգները, սցենարիստները կինոյի, մի 10-15 հոգանոց մեր մեծերին, տաղանդավոր մարդիկ են բոլորը և վարպետ իրանց փեշակի մեջ, և պարզապես ասեք էմոցիաները մի կողմ մի հատ մասնագիտորեն, այս պատմությունը, օրինակ այս պատմությունը, Ավետիսյանների տան պատմությունը, մի հատ վերլուծեք ձեր մասնագիտության տեսանկյունից, այս պատմությունը, այս կինոն, որ մեզ տալիս են, արդյոք սա կեղծ չի, արդյոք ստեղ չեք տեսնում անտրամաբանական անցումներ, իրար չկապված բաներ, պարզապես տեղեկատվական շարած, բայց որ փորձես բեմադրել ֆալշիկ Երևա ամեն ծակից, դրա համար են այս մարդիկ ամիսներով ներկայացում կինո անում և այլն, այդ փեշակը տենց չէ էլի, որ գնում կլրտում ես, չէ, այնտեղ այդ ռեժիսորը, դրամատուրգը, մյուսը ամիսներով էսպես աշխատում են ու անընդհատ հղկում են, որ այդ ամեն ինչը լինի այնքան ընկալելի ու քյարթեր չլինի էլի, որ ըմբանանի, ըմբոստանա թողի գնա հանդիսատեսը, ընթերցողը և այն, վերջը նպատակը հասցնել, տեղ հասցնելն է, չէ, ոչ թե լարելը դահլիճից կամ գիրքդ վերցնեն, շպրտեն։ Այս պատմությունները, եթե բեմադրեն, կթողնեն կգնան մարդիկ, Ավետիսյանիներն էլ այս սպանությունն էլ, կամ որ գրես, կասեն էշությունը չեն կարող հա մարդիկ, որտև տրամաբանական ասեցի, բաներ կան։ Օրինակ ինչպես կարելի է բացատրել, որ ասում եմ մտելափողի համար սպանելա գնացելա սենց, ու բոլորն ասում են սենց, ու նաև սեռական ոտնձգությունը, ինչ այլանդակություն և այլն։ Ինչի են կապած ձեռները, կապած նշանակում է ողջ, մեռածի ձեռները ոչ են կապում, նախորդ կապելը, ուրեմն 3 հոգու ձեռները կապելը, ու ձեն դուշ չի եկել, ղժոց, օգնեցեք ես, ծպտուն դուշ չի եկել, ոնց կարա մարդը 3 հոգու միանգամից լռեցնի, որ չգորան ու կապի ձեռները, ու ասենք սպանելու իմաստը որն է, եթե փողի համար մտելա չի կթել,
ասենք լավ որ չբռնեն իրան գուցե, բայց բա ոնց էլի, ոնց 3 հոգու կարաս կապես այդպես հեշտ տան մեջ հետո սպանես էլի, կամ իսկ եթե սպանես նախորդ հետո ինչի ես կապում, ստեղ շատ խրթին է, տրամաբանություն չկա, ստեղ մենակ քննիչները չէ, ստեղ քննիչների գործնա փաստեր արձանագրելը, բայց տրամաբանությունն էլ պետք է գտնեն։ Քննիչներն էլ կարող են դիմել սցենարիստներ, մեր սցենարիստների, ռեժիսորների, դրամատուրգների կարող են դիմել պարզապես խորհրդակցական բանով, էլի ասենք, ասեն մենք փաստերը շարում ենք որպես ոստիկաններ, բայց դուք որպես կյանքի կինոյի ու ներկայացման վարպետներ տեսնում եք ֆալշ, որտեղ եք և կօգնեն ձեզ, եթե հարցնեք։ Ու իմ անհանգստությունը ստեղ մենակ նրանից չի, որ այս իմ կարծիքով ակնհայտ սուտ պատմություններ են, համ Ավետիսյաններին, համ ես, համ մոտիվը, համ ամեն ինչը, մի խոսքով ծերից ծեր սուտ, միակ ճշմարտությունն է նա, որ ունենք այս ողբերգությունը, ու ինչ որ մի էշի տղա խոստովանելա վիդեոյով ասելա, որ սենց, ոնց որ ասել են այս բաները խոստովանի, այդ մարդը խոստովանի, ու անհանգստությունս մենակ դրանից չի գալիս, նաև իմ գործերած տարիների տքնաջան ուսումնասիրությունն է շտազիի արխիվներում, որտեղ մանրամասը նկարագրված է ու կա տեղեկատվություն բոլշևիկյան տիպի նվաճող երկրի վարած քաղաքականության ու կազմակերպված հանցագործության երկրներում, ինչպես ԳԴՀ-ում, այսինքն եղած դեպքերը վերլուծելով կարող ես հասկանալ, թե սրանց ծառայությունները ԿԳԲ-ն ու ԳՌ-ն ինչեր կարող էին անել Գերմանիայում, որպեսզի նախ ընկճեն գերմանացիներին, որ վախենան, մարդիկ բոլորը սարսափեն, ընկճվեն, եթե հատկապես նպատակ ունեն 30 տարվա մեջ ընկճելու մարդկանց, որ հետո երկիրը հանձնեն ուրիշին։ Ներողություն, որ հետո երկիրը հանձնեն ուրիշին ու իրենց ծառայություններով այդ երկրում իշխանությունը գրավեն ու եվ այլ, եթե ներողություն, եթե նման նպատակ ունեն ծառայությունները ընկճելու այդ մարդկանց, անում են գործողություններ, համապատասխան, այդ ամեն ինչը շտազիի արխիվներում նկարագրվում է, ասենք ինչպես կարելի է ժողովրդին ընկճել Ավետիսյանների դեպքով, եթե մի ամբողջ ընտանիք ռուս զինվորը մտնում է հատուկ ծառայության, ԿԳԲ-ի զինվորը մտնում կոտորում է մարդկանց, դա ընկճելու ձևերից մեկն է, երբ որ մարդիկ տեսնում են, որ այն, ով իրանց իբր պետք է պաշտպանի, կոտորում է, ու հայերեսկի չեն էլ կարում ձերբակալեն, չեն էլ կարում դատեն, հիմա էլ հպարել են եսին, որ դեղա, ով գիտի, ով է, ինչ է, ինչ է անում, տեղեք չենք, մի խոսքով, կամ ասենք այս ձևով, ես օրինակ ունեմ վարկած, իմ ես սցենար եմ գրում, որ ես էշի տղեն, որ խոստովանում է, սա ԿԳԲ-ի ջոկատներից է կամ ԳՌ-ի, այսինքն լիքը մասնավոր անձիկ ջոկատներ ունեն մարդկանց ընկճելու և թարգետիտ մարդկանց ընկճելու, մեկի երեխին սպանել, մեկի երեխին բռնաբարել, գողանալ, կնգան, տուն քանդել, ես են, այսինքն հանձնարարություններ ունեն և այդ մարդիկ 15%-ն են մեր երկրում ապրող մարդկանց, 15%-ը, դա մինչև 400 հազարանոց բոզի լագոտների բանակը, ԿԳԲ-ին երդում տված ցուցակները չկան Հայաստանում, դրանք բոլորն այդտեղ են, ասենք եթե սրանց այս տեսակի մի անասունի, որը իր ամբողջ հասուն կյանքում կատարել է հանձնարարություններ, որպեսզի ԿԳԲ-ն ում պետք է մարի, ում պետք է անջատի, ում պետք է սպանի և այլն, ու սրա վրա ասենք մի 50-ատ գործ կա, կանչում ասում են սենց մի հատ բան պտի վերցնես քու վրա, թե չէ այն լրիվ բացում ենք, ես ապուշը այս սենց պատմություն է պատմում, սենց ժղայնացած հարազատներ, ազգականներ, երկիր, ազգ,
Ասենք կարող է դատարան տանելուց վառ են սպանեն, բերդում սպանեն, ընդ դեպուտատներ են նառա մառան, դե ասում են բերդում ես, մարդու իրավունքի հանձնաժողովի նախագահն էր, ես ագրկեն։ Պատկերացնում եք, արդեն քսի վաղերգում բեր, թե ինչ պիտի անեն բերդում, հլը դրանց մակար, մի խոսքով, էդ էլ ա, ազգը ընկճելու ձևերից մեկ, այ տենց դեպուտատներ, տենց ագարկեք, տենց լրագրողներ, տենց մարդու իրավունքի պաշտպաններ եւ այլն, ու այս ասես բոզիլագոդներ, այ ասես բոզիլագոդներ։ Հիմա իհարկե դուք իրավունք ունեք ասելու, ավետարանը պարանոյա ունի, հնարում է, ես ասում եմ վարկած, ես քանի որ շտազի արխիվներում կարդացել եմ բազում դեպք, իրան գերմանացիք նկարագրել են, արդեն գրիքը գրողներ արդեն գրել են, արդեն կինոներ են նկարում, արդեն ավելի հեշտ կարաք հասկանաք ինչ են արել ԳԴՌ-ում, այդ արխիվներում էլ կա, որ այդ նույն բաները 10-15% սովետական հանրապետություններում արել են ընդեղ։ Հիմա ես ունեմ պարանոյա, ասում եմ, լավ, ասում եմ, ես չեմ կարող ասել, որ ես կարող եմ ապացուցել, բայց իմ համար շատ տարօրինակապատմություն ու ես զգացողություն ունեմ, որ սա օպերացիա է, ԳՌՈՒ-ի է, ԿԳԲ-ի է, ինչ է, դե սա օպերացիա է, և հոգեբանական ընկճման հերթական օպերացիաներից մեկն է ազգի, ինչպես դավաճան բռնել 200 դոլարով ազգը ծախելը զինվորականին, ասենք զինվորական, որը մի 15 տարի ծառայել է բանակում, 200 դոլարով իր բանակը ծախում է, դուք հասկանում եք բարոյապես ինչ են անում հայերի հետ, ես համարյա վստահ եմ, որ ես բոլոր դեպքերը հնարած են, ես սպանությունը, մենակ սպանությունը հնարած չի, բայց պատմությունն ամբողջ հնարած է, և այդ պատմությունները նրա համար են բարոյապես հայերին ընկճելու համար, որ ոչ մի ազգային բան չառաջանա, ընդվզում չառաջանա, նպատակ չառաջանա, հայերը չասեմ, ինչ է խառնվել իրար, եկեք մեր գործը անենք, և դա էլ բխում է Լենին Քեմալի 8-րդ կետից, եւ ամբողջ Լենին Քեմալից, եւ հատկապես 8-րդ կետից, որ մարդ չլինի մտածող, բոլորին այսպես ասած շողուլիս գցենք այսպես հոգեբանական գրոհներով։ Հիմա դուք կասեք պարանոյա, ես կասում հնարավոր է, հնարավոր է պարանոյա, հնարավոր է վարկած, հնարավոր է ոչ թե իմ ասած ձևով, այլ ուրիշ օպերացիա է եւ այլն, ստեղ հիմնական հարցը այն է, ԿԳԲ ու ԳՌ ու Հայաստանում կա թե ոչ, այ այս հարցին հենց մի հատ համակարգախացիներ ջան պատասխանեք, որտեվ հարցերը մենք հոգնից չեն քննենք, հո միլիցա չենք բռնենք, դատավոր չենք դատենք, մենք քաղաքացիներ ենք, մենք պիտի այս հարցերին քաղաքականորեն, քաղաքացիականորեն նայենք և քաղաքական ու քաղաքացիական որոշումների գանք, որ եթե մեզնից կախված, իհարկե մեզնից կախված է, եթե մեր մեջ այսպես մարդիկ են սպանում, ուրեմն մենք անելիք ունենք, ուրեմն մենք կիսատ գործ ունենք, որը թույլ է տալիս, որ սենց բաներ լինեն, ուրեմն պիտի շտկենք։ Ու շտկելու ձևը որն է, այս Ավետյանը իր պարանոյայով է այդ շտկելու ձևը հայտում, ես ասում եմ ծառայություններն են, դուք ասում եք ապացույց, ասում եմ չեմ կարում, կասկածում եմ, բայց այդ կասկածը բավարար է, որ հարցնեմ ձեզ, լավ ասենք այդ վարկածը չեք ընդունում, բայց կան այս ծառայությունները Հայաստանում, թե ոչ, չէ կարող, չէ հերքել, որ ամեն մտող դու զգա մինչև այսօր սահմանի վրա ռուս չեքիստն է ստուգում, թե ով է մտնում Հայաստան դուրս, կա, ԳՌՈ-ն գիտեք չէ, մի հատ կուրատոր ամեն չաստում, մի հատ նստած է, այդ գեներալին ասում է ինչ անի, ինչ չանի, բոլորը գիտեն, բոլորը էլ արդեն ամոթել է, որ ասենք չէ տենց բան չկա, այսինքն համ ԳՌՈ-ն կա, համ ԿԳԲ-ն կա եւ այլն, ու հարցը քաղաքը, մենք անկախ ենք, սրանք ինչի կան մեր երկրում, ասենք էլի բան եք պայմանագրեր կնքում եւ այլն, բայց այդ պայմանագրերում այտենց բանկը գրած, որ մենք ստրուկ ենք, որ նրանց սլուժբեկը պետք է գան մեր երկրում, իման մենք չի իմանանք ինչ են անում, նրանք ղեկավարեն մեր երկրի, այտենց պայմաններ կա Հայաստանի ու Ռուսաստանի մեջ, ուրեմն քաղաքացիներ որպես մենք պիտի ձևակերպենք պահանջ այս իրանց իշխանություններին, ուզում է իսկական են, ուզում է իսկական չեն, հաշվետվություն տվեք մեզ, հաշվետվություն, մեր երկրում սրանք կան թե չէ, կամ ասեք չկան, կամ ասեք կան, ըստ այդը մենք հասկանանք դուք ինչ եք, և եթե կան, ինչ եք անում սա մաքրելու համար, այս պիտի լինի մեր քաղաքացիական հարցը, որտև եթե այս տեսակի կազմակերպություններ մեր երկրում գոյություն ունեն ու թույլատրվում են ներկա լինել, ուրեմն ոչ մի հանցագործություն
Իրականում ապացուցելի չի, որտեվ ասում եմ մենթերին, չեկիստերին, թե ինչ անեն, ինչ չանեն։ Եվ իշխանություններից էդ է պետք պահանջել, հենց այսօր, այ բոզի լագոդներ, մեզ հաշվետվություն տվեք, կա ԿԳԲ-ն ու ԳՌ-ն Ռուսական Հայաստանում, թե չէ, ու եթե կա, ինչի կա, ձեր մաման քունն է մինչև այսօր։